biraz canı yazmış. Ամտան կայրենի քզոր զարգացող բարգավաճ Հայաստանի համար։ Պարոն Ծառուկյան, եթե ձեր քվեները վճռական դինեն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերցնելու հարցում, դուք Նիկոլ Փաշինյանի հետ կոալիցիա կկազմեք։ Ուրեմն հարցի ես պատասխանում, չեմ ուզում գրկվեմ այսօր այդ օրը չի, չեմ ուզում մի քանի անգամ ասածս գրկվեմ։ Բացառում եք, թե ամենը։ Ուրեմն ես ձեզ ինչ որ պետք է ասեցի, բացառում եմ եւ դա մի քանի անգամ ես գրկվեմ։ Պարոն Ծառուկյան, եթե ընտրական արդյունքները ձեզ չբավարարեն, պատրաստ եք դուրս գալ ողոքարկման հանրահավաքներ կամ այլ միջոցներ։ Հսկեթե ամեն ինչ կար կանոնով գնում է, ինչի մասին է խոսքը, անտեղ ինչի համար աղմուկ բարձրացնել, այսօր ժողովրդը լիազոր կնա, քվիարկում է, ում վստահում է, ում հավատում է, իր ձայնը տալիս։ Այս ամփոփումը, եթե մենք տեսնում ենք, չբավարարել ինչ, եթե ժողովրդը չի ցանկացել ձայն չի տվել, ինչ պետք է անեմ, ասեք տեսնեմ։ Պարոն Ծառուկյան, իսկ Ռոբերտ Քոչարյանի հետ կոալիցիա։ Ես նորից եմ ձեզ ասում, հարցերին պատասխան ենք, այսօր այդ օրը չի շնորհակալություն։ Լավ, այսինքն դու քո ասածին հավատում ես, դու Ծառուկյանի վրա ով կարի ազդել։ Ծառուկյանին տարան ձերբակալեցին, չկարա ասա Ծառուկյանի վրա ազդել, դա անիմաստ դատակ խոսակցություն։ Ինչ? Ինչպեսի Հայաստանը կարող են բան փոխի։ Ուրեմն, սիրելի, հարգելի լրագրողներ ջան, դա կախված է մեր ընտրողներից։ Ընտրողներն են որոշելու իրենց ապագան, իրենք են այդ երկում ապրում։ Ամեն մեկը ներկայացա իր ծրագիրը, ասելա ով ինչ կարողանել, ինչի է պատրաստ։ Որոշող ամեն մեկի ցանկությունն ասելա իր հնարավորությունը, այսօր որոշողը ժողովրդն է, ժողովրդի ցանկը տանեմ։ Ոնց գտնում նպատակ կարմարում, այդ հույսակապումն անելի ձայնը տալի, շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, այս ընտրարշավը։ Շնորհակալություն։ Պասիվ էիք, կարող եք դուք այսպեսով ուզում եք փակել քաղաքական էջը, քանի որ երկու բևեռի մեջ է գնում սուրբակարը։ Բայց դիտի, ես նորից եմ ուզում ձեզ ասել, ով է տենց մտադրությունը չարաչար սխալվում, ա Ծառուկյանն նպատակ ունի, ծրագիր ունի, հնարավորություն ունի, որ ուզում ա
İlk petisyonu hazır linye tanıtsın, sargatsoğlu linye jorti vicaknel bargavaz bari kesikli. Çek uzun kalke kalka kanacak, uzayı kıntı. Aç konu patak ne vur kagen, tek o kalka du es yerkeni. Du ne ve koçun. Karam imanam du olur at bakancız, azat uçun yeri. Ne pazda yer ki has kanala. Oren zel ne patak, yezdez alse mazat çan ne patak, or ne patak gire. Vur Rusastan'ı çorç tarif kes, heto petke gena tarokyanı kalka kanacak. Baki çara çarş kalbum ek. Oren yezalsın, yete Rusastan'ı տանը 4 տարու կես հետո գնա դա նշանակում է որ Թուրքիան պետք է գա իսկ Թուրքիան գալու դեպ դա մեզ ձեր չի տալի կամ Թուրքիայի գործընկերներ ես ձեզ ասում եմ դուք չարաչար սխալվում եք այնպես որ ես ինչ որ նպատակ ունեմ իմ օգուտ իմ երկի իմ ժողովրդի իմ հնարավորությունները միշտ պետք է ես դա օգտագործեմ երբ որ ինձ հնարավորություն տվի շնորհակալություն շնորհակալություն եւ մի կողմը եղել է ձեր թիմակիցը ԲՀԿ-ական ինչ կասեք այդ մասին տեղի այդ մասին ուրեմն ես տեղյակ եմ մենք պետք է պատասխանի ենթարկվեն։ Շնորհակալություն, ստեցություն ձեզ։ Շնորհակալություն։ Ամենալավն է ցանկանում եմ գործերին հաջողություն։ Միշտ ձեր կողքին հաղթանակ։ Ցավը տանեմ։